ինչպես է ծնվում առեղծվածը։ Եվս մի քանի շտրիխ, եւ նկարը կսկսի ապրել սեփական կյանքով։ Արդեն 6 տասնամյակից ավելի է, երբ Ռոբերտ Էլիբեկյանը կանգնում է նկարակալի առջեւ, սկսվում է մեծ առեղծվածը՝ հույզերին, խոհերին գույն, շունչ ու շարժում հաղորդելու անվերահսկելի ընթացքը։ Իմպրովիզացիայի տարերքը տասնամյակներ գերիշխել է վարպետին, բայց նաև միշտ կարողացել է կանգ առնել ճիշտ պահին, հստակ սահմանազատելով այն բաժանարար գիծը, որ տարանջատում է իներցիոն հմտությունը մեծ արվեստից։ Արվեստը ավելի ցայտուն է երևում, երբ դու մոռանում ես, որ դա արվեստ է։ Մեկ քայլ կա արվեստի եւ արվեստի մեջ։ Էլիբեկյանի սիրառատ էության մեջ մեծ սերեր են ապրում, որոնցից ամենաբարդը հայրենիքն այնքան ազնիվ սիրելու կարողությունն է, որ մատդ դնես խոցերի վրա։ Սիրո մեջ էլ դու պետք է օբյեկտիվ քննադատես։ Ես շատ շատ բաների հետ համաձայն չեմ, ինչը այսօր կատարվում, բայց այդ չի նշանակում, որ ես պետք է հրաժարվեմ սիրելուց իմ երկիրը։ Ստեղծագործելը ամենօրյա պայքար է իներցիայի դեմ։ Բազմաթիվ նոր ծրագրերով Էլիբեկյանը վերահաստատում է կարգախոսի վերածված իր համոզմունքը։ Հիմա նկարչի միտքը տենդագին աշխատում է նոր նախագծի ուղղությամբ։ Առայժմ չի գաղտնազերծում այն, ընդամենը փաստում է՝ համազգային նշանակության ձեռնարկ է։ Եթե հաջողի, աշնանը կծանոթանանք Էլիբեկյանի նոր գեղանկարչական մոգությանը։ Նոնե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Օրակարգ։